մենք շարունակում ենք Սիրելի Երուսաղեմ տողներ, խոսելու ենք բարեգործական արշավներ Հայաստանում ծրագրի մասին եւ մեր տաղավարում է Լևոն Վխկրյանը, ծրագրի զբոսավար եւ համակարգող բարելիս։ Բարելիս։ Շնորհակալ ենք, որ եկել եք մեր տաղավար, բարեգործական արշավներ, եկեք ներկայացնենք ինչ բարեգործական արշավների մասին է խոսքը։ Նախ ինքս ներկայանամ, պրոֆեսիոնալ զբոսավարների հայկական ասոցիացիայի անդամ եմ, զբոսավար և The Trail արշավախմբի հիմնադիր։ Մենք կոլեգայիս հետ կազմակերպում ենք պարբերաբար արշավներ, բացառապես փոքր խմբերի համար, անհատական, և մեր հետ կապվեց մեր ընկերներից մեկը, ով ապրում է Եվրոպայում, և ներկայանալ է սպայն չի ցանկանում, առաջարկով ֆինանսավորել մի քանի շարք արշավներ Արցախյան պատերազմից տուժած մարդկանց խմբերի համար։ Համաձայնվեցինք, որովհետև սոցիալական կոմպոնենտ կար այդ արշավների կազմակերպման մեջ և փորձնական սկսեցինք կազմակերպել։ Կարծես թե հաջողվեց, որովհետև արդեն իսկ մոտ 13 արշավ կազմակերպել ենք պարբերաբար, և նպատակը այս արշավների այն մարդկանց ներգրավում էր, ովքեր արշավների և կյանքի ոնց որ այդ ոլորտի հետ կապ չունեն, այսինքն սովորաբար, ինչպես լինում է ցանկացած ոլորտում, բնապահպանություն կամ ուրիշ կան որոշակի խմբով մարդիկ, ովքեր միշտ թեմայի մեջ են, բայց կան մարդիկ մեծ խմբով, ավելի մեծ քանակի, ովքեր ընդհանրապես առնչություն չունեն դրա հետ։ Այդ պատճառով համաձայնվեցինք ու դեռ արդեն ոնց որ հաջողված փորձ ունենք մի քանի արշավի։ Արշավները նշեցիք փոքր ավելի խմբերի համար է, մոտավորապես քանի, մինչև 10 թե ավելի։ The Trail արշավական ակումբը կազմակերպում է տուրեր մինչև 8 հոգանոց խմբերի համար, 8-ից 10 հոգի, և ինչ վերաբերում է բարեգործական արշավներին, այս խմբերը 8-ից մինչև 18 հոգի են, այսինքն մաքսիմում 18 հոգի։ Այս անցած արշավներում ովքեր են հիմնական մասնակիցները եղել։ Հիմնական մասնակիցները այն զինծառայողներն, ովքեր վիրավորում են ստացել և վերականգնվել են, իրենց ընտանիքի անդամներն են, այսինքն սովորաբար անչափահաս անդամները, քույր, եղբայր, և զոհված հերոսների ընտանիքի անդամներն, այսինքն կանայք և երեխաներ։ Ուղղությունները կասեք արշավների մեջ։ Սովորաբար նախապես ընտրում ենք այնպիսի ուղղություններ, կախված նաև եղանակային պայմաններից, որ հնարավորություն տա բոլորին մասնակցելու, այսինքն միջինում մինչև 5 կիլոմետր, և նաև ներառում ենք ինչ-որ մշակութային կոմպոնենտ, որպիսի այն մարդկանց, ովքեր արշավների հետ առանձնապես կապ չունեն և սեր չունեն, դրանով ավելի հետաքրքիր դարձնենք, և այս արշավների իմաստը ոչ թե մեր միջոցառմանը մասնակցելն է, այլ հետագայում շարունակելը արշավներով զբաղվել։ Քանի որ այս արշավները բարեգործական հիմք ունեն նաև, որտեղից գումար նշեցիք առաջին մի քանիսի համար ձեր գործընկեր ընկերն է օգնություն ցուցաբերել, կան արդյոք բարեգործ թե թիմեր, թե խմբեր, թե կամավորներ, ովքեր միանում են ձեզ։ Այս պահի դրությամբ ունենք դեռ մեկ ֆինանսավորող։ Ծրագրի զարգացման ընթացքում նախատեսում ենք նաև այլ ներդրողների, այլ ֆինանսավորումների ներգրավում, ինչը հնարություն կտա ավելի թափանցիկ աշխատել, ավելի շատ թիրախային խմբեր ներառել և ավելի պարբերական դարձնել արշավները։ Այս պահի դրությամբ միայն մեր ընկերն է ֆինանսավորում, պատրաստում ենք բացել հասարակական կազմակերպություն այդ ամենը ավելի սահուն դարձնելու համար, ներգրավել նոր մարդկանց և ավելի մեծացնել խմբերը։ Ու ձեր ընկերը, ով որ ֆինանսավորում է, չի ուզում ներկայանալ։ Այո, այո։ Դե եթե մեզ դիտում է, հիմա ամեն դեպքում շնորհակալություն։ Այո, իհարկե, բոլորի անունից։ Այն մարդիկ, ովքեր ցանկանում են մասնակցել արշավներին, ինչպես կարող են դիմել, արդյոք թիվը գոնե առաջիկայում սահմանափակ է նրանց, թե ոչ։ Մասնակցելու համար, եթե այդ մարդիկ Արցախյան պատերազմից որևէ կարգի տուժել են, այսինքն տեղահանվել են, կորցրել են տուն, ընտանիքի անդամ կամ վիրավորվել են, այդ մարդիկ հնարություն են ուղակի գրելու Charity Hikes in Armenia Facebook-յան edging, բարեգործական արշավներ Հայաստանում Facebook-յան edging։ Մենք եթե ոչ մոտակա արշավին որոշ շապատորն է, այլ հետագա արշավներին նրանց հնարություն կունենան գրանցելու։ Շապատորը ուր է արշավելու եւ շապատորը պատրաստվում ենք Արեցան մարզ դեպի արշավել, տապի բերտն ենք այցելելու։ Քանի հոգով եք 8, 10 դեռ խումբը կազմված չէ, մինչև շապատորը արդեն խումբը կլրանա։
Այնպես որ կարող եք շտապել հենց հիմա էլ դիմել, եթե ցանկություն կամ մասնակցել եւ կարող ենք ասել, որ թեկուզ նմանատիպ ավելի փոքրաթիվ խմբերով արշավները այնուամենայնիվ նպաստում են արշավների հետաքրքրությունը մեծացնելու հասարակության շրջանում նաեւ։ Ամեն մեկը մի հատ լավ ցուցանիշ ունենք, որ յուրաքանչյուր մարդ, ով մասնակցել է, նորից է ուզում մասնակցել։ Դժվարը առաջին անգամ մարդուն արշավ տանելն է, որ կոմֆորտ զոնայից առաջին անգամ դուրս գալը։ Դրանից հետո արդեն մարդը ինքնուրույն որոշում է։ Փոքր խմբերը այն նպատակով են արված, որովհետև փոքր խմբերում եւ միմյանց մեջ խմբի անդամների շփումը եւ բնության հետ շփումը ուրիշ ձեւ է տեղի ունենում, ու բարեգործական արշավների իմաստը ոչ միայն արշավային մշակույթին ծանոթացնելն է, այդ տարբերակը որպես ակտիվ հանգստի միջոց մարդկանց մոտ ներդնելը, այլ նաև ինչ-որ թերապևտիկ նշանակություն ունի այն մարդկանց մեջ, ովքեր պատերազմից տուժել են, և հնարավորություն նրանք փոքր խմբում նաև հնարավորություն են իրար հետ շփվելու, իրար հետ կիսվելու։ Նաև բնության գրկում իհարկե լինելու, ինչը էլի թերապևտիկ, ինչպես նշեցիք, ազդեցություն կարող է ունենալ, իսկ ընդհանուր առմամբ, եթե փորձենք վերլուծենք Հայաստանում արշավների մշակույթը, հավանաբար զարգացում ապրել է այս վերջին տարիներին։ Հենց վերջին տարիներին, որովհետև կան բազմաթիվ խմբեր, ովքեր շատ հասանելի գներով կազմակերպում են տարբեր ուղղություններով, տարբեր բարդության և արշավներ, և մշակութային, և դրանց համատեղումը, այսինքն այսօրվա դրությամբ շատ հեշտ է որևէ ցանկության դեպքում շատ հեշտ է որևէ խմբին միանալ, համ բարդ արշավների համար, համ միջին, համ ընդհանրապես էքսկուրսիա, այսինքն դրա հնարավորությունը այսօր այո ունենք։ Շնորհակալ ենք ձեզ, որ եկաք մեր տաղավար, և ևս մեկ անգամ իհարկե շնորհակալություն հայտնենք ձեր ընկերոջը, որ ֆինանսավորում է այս արշավները, բարեգործական արշավներ Հայաստանում, Facebook-յան էջը կարող եք գտնել սիրելի հեռուստատեսողներ, եթե արցախյան պատերազմից որևէ կերպ տուժել եք և ուզում եք մի քիչ լիցքաթափվել ու նոր էջ բացել ձեր կյանքում, արշավականի էջը, ապա անպայման կապվեք, հիշեցնենք, որ անվճար է այս ամենը։ Շնորհակալ ենք անչափ ձեզ, իսկ առավոտ լուսան, եթե հետևել եք մեր եթերներին, մեր գործընկերներն էլ բացահայտում են ուղություններ, նրանք ամեն անգամ հայտնվում են տարբեր մարզերի, տարբեր քաղաքներում և գյուղերում, ու փորձում են անել իրենց գալ որպես զբոսաշրջիկ ենտեղ, տեսնենք թե ինչ հետաքրքիր բաներ կան։ Չէ, չենք գնում Լեռնանիստ, գնում ենք Լեռնանիստ։ Գնում ենք Լեռնանիստ մեր գործընկերների հետ ու տեսնենք, թե ինչ կարելի է անել Լեռնանիստում, թեկուզ այս օրերին։